Արդյունաբերական այս թաղամասում տասնամյակներ առաջ որևէ մեկը չէր խոսի ոչ աշխատանքի, ոչ էլ արտագաղթի մասին։ Հարակից գործարանների մասին հիմա միայն հիշողություններն են։ Քանաքեռ Բանավանի բնակիչները հենց այս մտահոգություններն են ներկայացնում ԲՀԿ անդամներին։ Պետք է ու կարող ենք ասեցնել արտագաղթը, ասում է Երևանի ավականու ԲՀԿ ցուցակը գլխավորող Վարդան Օսկանյանը, դրանում կարևորելով քաղաքային իշխանության դերակատարումը։ Ժողովուրդ, սա իսկապես ցավալի երևույթ է, որ իշխանությունները, կարծեք թե դեռ չեն գիտակցում, որ այսօր Հայաստանում լուրջ խնդիրներ կան։ Հարց տանք ինքներս մեզ, թվում է։ Մենք համաձայն ենք, որ սա չարունակվի, թե ոչ։ Եթե մենք համաձայն չենք, ժողովուրդ ջան, մենք ունենք մի ընդհանրը, մի հնարավորություն։ Այդ հնարավորությունը կայանում է հետևյալում, որ մենք բոլորով, հա, փորձենք փոխել մեր ընտրությամբ այն կառավարիչներին, որոնց գործնեությունից մենք գող չենք, մենք ուրիշ հնարավորություն չունենք։ 7% փուչիկը անընդհատ թմկահարում են, ցանկացած տնտեսագետ կապացուցի, թե այդ 7%-ը իրականում ինչ փուչիկ է և դրա տակ ինչ թվային մանիպուլյացիաներ են, չկա որևէ իրական աճ, իրական աճը պիտի լինի իրական արդյունք, իրական աճը քաղաքացին պիտի տեսնի իրական բարեկեցության գոնե զրոյական տեղաշարժ։ Կենցաղային խնդիրները արդյունքն են նաև անտարբերության, որը տասնամյակներով զգացել են ինչպես քանաքերցիներն, այնպես էլ մյուսները։ Իսկ ամենավատն այն է, որ մեր քաղաքացիների բարեկեցության ուղված քայլեր չեն արվում մի պարզ պատճառով, ասում է Նաիրա Զորաբյանը։ Այո, իշխող քաղաքական ուժին պետք է հուսահատված քաղաքացի, որտեվ եթե դուք լինեք բարեկեցիկ, եթե դուք ձեր բոլոր կենցաղային պայմանները ապահոված լինեն, ապա դուք սկսելու եք մտածել ձեր իրավունքների պաշտպանության մասին։ Դրա համար մենք ասում ենք, ձեր ձայնը ուժ է, ձեր իրավունքը ուժ է, ձեր միասնականությունը ուժ է, և հավատացեք այն քաղաքական ուժին, որը ասում է, առանց ձեզ որևէ խնդիր մենք չենք կարողանալու լուծել։ Անգամ այսպիսի բյուջեի պայմաններում է հնարավոր լուծված տեսնել բազմաթիվ չլուծված խնդիրներ, քանի որ մեր քաղաքացիների ցանկությունները համեստ են, ասում է Վարդան Օսկանյանը, իսկ այսօրերին հապճեպ արվող բարեկարգման աշխատանքների պատասխանը մեկն է։ Այն փաստը, որ այսօր ցայտնոտային վիճակում ասֆալտներ է փրվում, գիտեք դա ինչի մասին է խոսում։ Դրա մասին, որ 4 տարի քաղաքապետարանը ոչ մի բան չի արել, և վերջի պահին դա ցույց է տալիս ամենուրեք ինչ որ աշխատանք անելով, որ նրանք ինչ որ ուզում են բան փոխեն։ Ընդրությունը գավարդվի, ամեն ինչ կվերադառնա իր նախկին վիճակում, ոչինչ չի փոխվի։ Երևանի քաղաքապետի պաշտոնը ստանձնելու դեպքում ԲՀԿ ներկայացուցիչները պատրաստվում են սահմանել քաղաքապետի մոտ ընդունելության օրեր, իսկ քաղաքապետը պարզապես պարտավոր է այս կարգի հանդիպումներ ունենալ, ոչ թե ընտրությունից ընտրություն, ասում է Վարդան Օսկանյանը, այլ մշտապես։ Հենց բակային այս հանդիպումներն են, որ ժամանակին վեր են հանում խնդիրները։ Քրիստինե Սուքեսյան, Հովհաննես Քրուքչյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։